Ողջույն, բարի գալուստ Շանթ հեռուստաընկերության, ով է ուզում դառնալ միլիոնատեր հեռուստաշոուի տաղավար։ Աշոտ Շահնազարյանը Երևանից մեզ հետ է, մենք միասին քիչ առաջ եկանք, նստեցինք, բազմեցինք այն աթորներին, որոնք շատ վաղուց ծառայում են մեկ նպատակի՝ դարձնել ինտելեկտուալ մարդկանց միլիոնատեր։ Ողջույն, Արգարժան Դահլիճ։ 8 մասնակից սպասում են իրենց հերթին, որպեսզի fast finger կոչվող փորձությունը հաղթահարեն, իսկ Աշոտը մոտեցել էր մի անձեռնմխելի գումարի, դու մոտեցել էիր 5-րդ հարցին, 8000 անձեռնմխելին ունեիր, ու առջևում 2-րդ անձեռնմխելի գումարն է, 10-րդ հարցը 250,000 դրամ, և ինչքան գնաս վերև, 50-50-ը, զանգընկերոջը, դահլիճի օգնությունը և հարց փոխելու օգնության հնարավորությունը քեզ հետ է։ Մենք սպասում ենք Աշոտ Շահնազարյանի հրահանգին, որպեսզի հասկանանք, մենք կարող ենք սկսել շոուն Շանթի եթերում, թե ոչ։ Մենք կարող ենք սկսել շոուն։ Որ եթերում։ Շանթի եթերում։ Դե մի քիչ ավելի ուրախ ասա դա։ Մենք կարող ենք սկսել շոուն Շանթի եթերում։ Դե սկսեցինք շոուն Շանթի եթերում։ 8-րդ հարց, 64,000 դրամ։ Հանգեր իմանամ, ականջ դնելուն դեմ եմ, որ բառը պահ չի մտել այս արտահայտության մեջ։ Նամակ, ունդ, հանում, գերի։ Հանգեր իմանամ, ականջ դնելուն դեմ եմ։ Ականջը եւ թե ունդն է։ Այս բառերը օրինակ հանդիպում են նախադասության մեջ, 4 տարբերակն էլ։ Նա, օրինակ նամակ բառը կա, հանգեր իմանամ, ականջ դնելուն դեմ եմ։ Նամակ, արդեն ոնց որ թե հասկացա։ Հասկացար։ Իմանամ եւ ականջ բառերի արանքում թաքնված են նամակ բառը։ Լավ։ Ունդը դնելուն եւ դեմ բարերի միջև է ընկած։ Հետո Աշոտ։ Հանումը գտար, որտեղ է դրված։ Պահ չի մտելն էլ է փակագծի մեջ։ Հա, գերին էլ հանդիպեցի, իսկ հանումը չգտա, դրա համար կպատասխանեմ տարբերակ Գ հանում։ Տարբերակ Գ հանում վերջնական տարբերակ է։ Ընդունված է այն։ Հանգեր իմանամ, ականջ դնելուն դեմ եմ, որ բառը պահ չի մտել այս արտահայտության մեջ, տարբերակ Գ հանում, և դա ճիշտ տարբերակ է, ես ուզում եմ ծափ արեմ։ Իներորդ հարց, 125,000 դրամ։ Որ տարբերակում է նշված միայն մի մարդու ազգանուն։ Ջո Լենց, Գեյ Լյուսակ, Բոել Մարիոտ, Բոլցանո Կոշի։ Որ տարբերակում է նշված միայն մի մարդու ազգանուն։ Ջո Լենց, Գեյ Լյուսակ, Բոել Մարիոտ, Բոլցանո Կոշի։ Գեյը եւ Լյուսակը, Բոելը եւ Մարիոտը տարբեր մարդիկ էին։ Իսկ Ջո Լենցն ու Բոլցանո Կոշին Միմի, հոգի են։ Դու կհիշեցնես, որ մասնագիտության տեր մարդկանց մասին է խոսքը։ Ֆիզիկոսների։ Երեքը ֆիզիկոսներ են, մեկը մաթեմատիկոս։ Հա, Բոել Մարիոտը մաթեմատիկոս է։ Ա, Բ, Գ, Դ, Ա, Ջո Լենց, Բ, Գ, Լյուսակ, Գ, Բոել Մարիոտ, Դ, Բոլցանո Կոշի։ Բոելի և Մարիոտի խնդիրները մաթեմատիկական խնդիրներ էին։ Ջո Լենցը, Գ, Լյուսակը ֆիզիկներ էին։ Ֆիզիկայի, այսինքն։ Ջոուլ։ Եթե ճիշտ եմ հիշում, Ջոուլի օրենք էլ կար, այսինքն այդ նույնպես առանձին ազգանունա, ուրեմն մնաց տարբերակ Դ-ն, Բոլցանո Կոշին։ Բոլցանո Կոշին։ Ըսկ քեզ ինչ մասնագիտության տեր անձնավորություններ Բոլցանո Կոշին։ Դե ոնց հասկացա ձեր ասացից, ֆիզիկոս էր նույնպես։ Ես չեմ ասել, որ Բոլցանո Կոշին ֆիզիկոս էր։ Աստիկ երեքը մի մասնագիտության մասին, մեկը ուրիշ։ Ես բայց չասացի կոնկրետ Բոլցանո Կոշին։ Հա, ես ասացի, որ Բոելը եւ Մարիոտը մաթեմատիկոսներ էին, չէ՞։
Եթե չեմ սկալվում։ Ֆիզիկոսներ են։ Ֆիզիկոսներ էին։ Ինչ ես ուզում հիմա պատասխանել։ Ուզում եմ պատասխանեմ տարբերակ D։ Վերջնական մասնագիտությունից, այո։ Վերջնական։ Այո։ Իրավիճակն եմ հիշեցնում, նայ չեմ ընդունում, որ կարող ես գումար կորցնել։ Դու տեսար օգնություններդ։ Հիշեցնեմ, թե պետք չէ։ Հիշեցրեք, ընդրում եմ։ 50-50 զանգընկերոջը դահլիճի օգնության հնարավորություն, հարցը փոխելու օգնության հնարավորությունը, տեսար։ Լավ, եկեք դիմենք 50-50 տարբերակի օգնությանը։ Հարգարժան համակարգիչ, անջատեք այն երկու տարբերակները մեր էկրանից, որոնք սխալ են։ Ջո Լենց Գելուսակ մնաց։ Հաստորեն ճիշտ ժամանակին սկսեցի կասկածել Ջոլի եւ Լենցի հարցում, վստահ եմ, այնպես որ տարբերակ B, G, Լուսակ։ Վերջնական։ Այո, ընդունված է։ Եվ այսպիսով, որ տարբերակում է նշված միայն մի մարդու ազգանուն հարցը, մեզ շատ տանջեց, բայց G, Լուսակը ճիշտ տարբերակ է։ Տասներորդ հարց 250,000 դրամ։ Պատրաստ, պատրաստ եմ։ Ընկալիր հարցը, խնդրում եմ։ Որ պարատեսակի հիմքում ընկած չէ տեղանուն։ Պոլկա, Մազուրկա, Բոստոն, Տարանտելլա։ Որ պարատեսակի հիմքում ընկած չէ տեղանուն։ Դե հիմա պարիր, թե կարող ես Շանթի եթերում։ Դե Պոլկան հենց լեհական պարը եւ Պոլշա, Պոլշայի հետ կապ ունի։ Բոստոնը հենց իր անվամբ քաղաք է։ Տարանտելան Վասանոգի մաչիկ Տարանտելո տանցվալ, հիշում ես Ագուտինի երգը։ Հիշում եմ։ Տարանտելան էլ կարող է այդպիսի իտալական քաղաք լինի։ Իսկ Մազուրկան այնքան լուրջ ես նստած ու մտորում, որ ուզում եմ գիտես ինչ անեմ, ու կգամ ու կանեմ։ Աշոտ, արտնացիր։ Քանի որ 10-րդ հարցն է, չեմ ուզում ռիսկի դիմել, թող դահլիճը նախ քվեարկի, տեսնեմ ինչ է դահլիճը կարծում։ Ինչ է վերջնական։ Բարեկամներ, դահլիճի օգնության հնարավորությունն է վերցնում Աշոտ Շահնազարյանը։ Եվ այսպիսով զինվեք վահանակներով, մենք պետք է օգտակար լինենք հիմա Աշոտ Շահնազարյանին, որ պարատեսակի հիմքում ընկած չէ տեղանուն։ Ապոլկա, Բ Մազուրկա, Գ Բոստոն, Դ Տարանտելլա։ Քվեարկեք։ Ահա, 9% Բոստոն, 24% Տարանտելլա, 27% Պոլկա, 40% Մազուրկա։ Հետաքրքիր կերպ են քվեարկում մեր դահլիճի ինտելեկտուալները։ 40%-ը բավական լավ տոկոս է ու փոսել է հակված այդ տարբերակին։ Մազուրկայի տարբերակին։ Այո։ Դե համար կվստահեմ դահլիճին ու կպատասխանեմ Բ Մազուրկա։ Գուցե ձեր ասացությունը ձա դահլիճի վրա մեծ եղավ։ Գուցե։ Բայց ամեն դեպքում կպատասխանեմ տարբերակ Բ Մազուրկա։ Վերջնական տարբերակ։ Այո։ Հիշեցնեմ, որ կկորցնեք, եթե սխալ պատասխանեք, կարող եք վերցնել գումարը, եթե վստահ չեք։ Կարող եք փոխել հարցը, կարող եք զանգ տալ բարող ընկեր, եթե ունեք։ Չէ, վերդ կպատասխանեմ տարբերակ Բ Մազուրկա։ Վերջնական։ Այո։ Ընդունված է։ Լույս վառեք ընկերոջ վրա։ Էդգար, հետևում ես խաղին, խաղի մեջ ես, թե մտքերով Տարանտելա ես պարում, Մազուրկա, Պոլկա, թե Բոստոն։ Ըստ քեզ ինչ է արել քո ընկերը հիմա։ Ես էլ էի տարբերակին հակված։ Ես թվում եմ Մազուրկա տարբերակին։ Ըստ քեզ ճիշտ է պատասխանել։ Մազուրկա տարբերակում հիմքում ընկած չէ տեղանուն։ Հավանաբար։ Հավանաբար։ Շնորհակալություն։ Բարեկամներ, Տարանտելա Իտալիայում ծնված, Տարանտում քաղաք, Բոստոն, գիտես, Վալս Բոստոն,
Այ մազուրկա թե պոլկա։ Չէ, արդեն ուրեմն հաստատ մազուրկա, որովհետև պոլկան։ Հաստատ մազուրկա։ Այո։ Պոլկա։ Մազուրկա։ Կա, կա տարբերակ էս երկուսից ճիշտը, բայց մազուրկան բնակավայրել է Հայաստանում, իսկ պոլկան չեխերեն կեսքան հետ։ Մենք մնացինք 8000 դրամով, բայց մենք ունենք լավ տրամադրություն, որովհետև Աշոտ Շահնազարյանը Երևանից ունի լավ տրամադրություն։ Բարեկամներ, Աշոտ Շահնազարյանը խաղաց քաղաք Երևանից, Էդգար չտխրես, 8000 դրամը միլիոնատիրոջ համար դեռ առաջին անձեռնմխելի գումարն է։ Դժվար սկիզբն է։ Դժվար սկիզբն է, Աշոտ, շնորհակալություն, ծափահարություններ ճանապարհենք։ Իսկ ես գնամ հասկանամ ուտնյակը, պատրաստ է fast finger-ին։ Բարեկամներ, Աշոտը խաղաց գնաց, իսկ ես նամակ ստացա նրանից հետևյալ անուն ազգանուններով, ուշադրություն։ Արթուր Արաքելյան, Երևան։ Հայ Գրիգորյան, Վարդենիս։ Սենարա Ղարիբջան, Ղանձար։ Արամ Թարվերդյան, Սևան։ Հրակ Գևորքյան, Բազմաբերդ։ Վահե Թեմուրյան, Չարենցավան։ Վահան Աբրահամյան, Երևան։ Էդվին Հակոբյան, Արտաշատ։ Իսկ հիմա ուշադրություն, fast finger-ի հարցը։ Երևանից ԱԽԼՑԽ-ը տանող մայրուղու վրա գտնվող քաղաքները դասավորեք հերթականությամբ։ Գյումրի, Աշտարակ, ԱԽԼՔԱԼԱԿ, Թալին։ Սկզբից անցնում ենք Աշտարակով, հետո Թալինով, հետո Գյումրի, այնուհետև ԱԽԼՔԱԼԱԿով, ովքեր էին շուտ կողնորոշվել այս ճանապարհորդությամբ։ 6 ճիշտ պատասխան, և ամենահարակը Վահե Թեմուրյանը Չարենցավանից։ Ողջույն, ձեր ճանապարհորդությունը Հայկ Չարենցավանից մինչև այստեղ անցավ շատ լավ։ Պատրաստ եք միլիոնատեր դառնալ։ Պատրաստ եք իմ հարցերին պատասխանել։ Այո։ Շատ լավ հարցեր է պատրաստել ձեզ համար, գնացինք։ Վահե Թեմուրյանը Չարենցավանից է։ Նա շատ արագ կողմնորոշեց fast finger-ի հարցադրումը, կարողացավ ճիշտ կայացնել։ Մատներով այսպես արա, տեսեմ շատ արագ ես։ Հակառակն էլ կարամ։ Հակառակն էլ ես կարողանում։ Շատ լավ, ում հետ ես եկել, եղբոր։ Եղբորս Մանվելին։ Մանվել ջան, մենք ողջունում ենք քեզ։ Վահեից շատ համառոտ կպատմես որպես եղբայր, ինչպիսին է նա և ինչ ինտելեկտուալ կարողություններ ունի նա։ Փոքրուց միշտ հետաքրքրասեր է եղել, դա կարող եմ նշել, ամեն բնագավառում։ Ես կարծում եմ, որ ինքը բավականին զարգացած երիտասարդ է։ Այո։ Ինչքան որ հասցրել եմ նկատել որպես եղբայր։ Շատ լավ, շնորհակալություն։ Վայի համար պետք է լավ էներգիա տաք, լավ էմոցիաներ հիմա փոխանցեք։ Այո։ Ծափահարեք ձեր եղբորն ինչքան կամենաք։ Յուրաքանչյուր ճիշտ հարցել թող ուղեկցվի ճիշտ ծափահարություններով, իսկ ճիշտ ծափահարությունները մեկն են՝ անկեղծ և շատ ջերմ։ Վահե, մեր հարցաբազան ինչպես միշտ բաղկացած է 15 հարցից, 2 անձեռնմխելի գումարից, 8000 և 250000 դրամ։ Գոյություն ունի 3 օգնության հնարավորություն, 50-50 զանգընկերոջն ու բաղիչի օգնության հնարավորությունը։ Չարենցավանում ամեն ինչ նորմալ է։ Շատ լավ։ Ինչով եք զբաղվում։ Ես աշխատում եմ Հայաստանի պետական ճարտարագիտական համալսարանում որպես մատակարար։ Ահա, ինչ եք մատակարարում։ Մեր բաժինը, գնումների եւ մատակարարման բաժինը հոգում է պոլիտեխնիկի կարիքները։ Շատ լավ։ Պոլիտեխնիկը կարիքներ ունի։ Իհարկե։ Որոնք դուք կլուծեք, եթե դառնաք միլիոնատեր։ Կաշխատեմ։ Շատ լավ։ Վահե Թեմուրյան, Չարենցավանից մենք սկսում ենք խաղը շոուն Շանթի եթերում։
Առաջին 5 հումորային թեթև հարցերը 500 դրամանոցը հետևյալն է. Հենրիկ Մալյանի լավագույն ֆիլմերից է Ուղանկյունը, Եռանկյունին, Շրջանագիծը, Դոդեկաեդրը. Դոդեկաեդրը չիմացա ինչ է. 12 նիստ ունեցող. Տրիսկայդեկաֆոբիա կա օրինակ 13 թվի վախը. Լավ. Դրա հետ էի կասկածում, բայց Եռանկյունին. Եռանկյունին ճիշտ է իհարկե. Հենրիկ Մալյանի Եռանկյունին, որ նա գծեց եւ մինչեւ օրս մնաց մեր հիշողություններում. Երկրորդ հարցը 1000 դրամ է. Սեխի ծաղիկներն այդպիսին են. Դաժանասեր, բաժանասեր, բաժակասեր, եսասեր. Ինչպիսին են սեխի ծաղիկներն? Բաժանասեր, հա? Բաժանասեր, այո, այո, ճիշտ է, բաժանասեր է։ Եսասեր են նարգիզի ծաղիկ, որպես սեր մերը։ Երրորդ հարց 2000 դրամ։ Վինի թուխն իրեն ինչի տեղ էր դրել, երբ մեղր էր փնտրում ծառի փչակում։ Արջի, երազած տղայի, ամպի, վարչության պետի։ Վարչության պետի տեղ որ դներ է, դեղ չէր մտնի։ Ուչկը յավով սինի միտվեց։ Ամպին։ Ամպի։ Չորորդ հարցը, 4000 դրամ։ Համակարգիչն ունի այդպիսի սարքեր։ Համալքող, համալրող, համալրվող, համամասնական։ Մի սարի։ Քեզ էլ կամ պտտեմ։ Չէ, ոնց որ աշոտի։ Իմ գլուխը շուտ է պտտում։ Համալրվող սարքեր էլ կան։ Դու պոլիտեխնիկի համակարգիչները մատակարարում ես։ Այո, իմիջալով ստանում վերանորոգում են։ Ինչ մասերում նոր կան եւ հին։ Կոնկրետ այս դեպքում համալրող ուղղակի համալրվող էլ է լինում։ Եվ այսպիսով համալրող տարբերակ է, այո։ Ընդունված է, տարբերակը ճիշտ է։ Համալցնող տարբերակ լավա չի ասել։ 5-րդ հարց 8000 դրամ։ Բնապահպան ակտիվիստները պայքարում էին այդ ջրվեժը փրկելու համար։ Թրչկան, Թրչունյաց, Շաքեի, Շակիրայի։ Շակիրայի ջրվեժ։ Հետաքրքիր էր, բայց ես կընտրեմ տարբերակ A, թրչկան։ Թրչկան։ Այո։ Սևեռվենք այս թեմայի վրա մի փոքրիկ։ Սևեռվենք։ Այ, ես սևեռվեմ։ Բոլորը, եկեք դահլիճում ծափահարենք այն մարդկանց, ովքեր ինչքանով ես եմ տեղյակ, ճիշտն ասած, գիտեմ, որ մեր ակտիվիստները պայքարում են, որ թրջկանի ջրվեժը փրկեն եւ դա նրանց հաջողվեց։ Այո։ Ճիշտ է, ուրեմն։ Հարգարժան Վահե Թեմուրյան։ Այո։ Դուք ունեք առաջին անձեռնմխելի գումարը 8000 դրամ։ Ես ձեզ շնորհավորում եմ եւ ասում, որ ձեզ կմիանա այս պահին եւս մեկ օգնության հնարավորություն, հարցը փոխելու օգնության հնարավորություն։ Շատ շնորհակալ եմ։ Պատրաստ եք։ Այո։ Ծառայում ենք միլիոնատեր դառնալու համար մեր ինտելեկտուալ բանակում։ Ճիշտ այդպես։ Գնացի ուրեմն։ Վեցերորդ հարց 16000 դրամ։ Ինչն է ըստ ամերիկացի գիտնականների գրասենյակային աշխատողների քնկոտության պատճառը։ Կուտակված պարտքերը, ածխածին գազը, ջրա ձինը, գուլպաների հոտը։ Դեր դեպքում ածխածին գազը։ Ո՞նց է պատճառը լավելցուկը։ Ածխածին գազը։ Ածխածին գազը։ Այո։ Կուտակված պարտքերը չեն։ Կուտակված պարտքերը երևի ուրիշ բանի կբերեին։ Միգուցե չգային էլ աշխատանքի արդյունք։ Լավ։ Տարբերակ B՝ ածխածին գազը, քանի որ մենք շնչում ենք թթվածին, իսկ արտաշնչում ենք ածխածին։ Եվ եթե
չոթափոխվի սենյակը, կգուտակվի ածխածին գազ, ինչի ժամանակ էլ կնկատվի քնկոտություն։ Բարի, տարբերակ։ Տարբերակ Բ։ Վերջնական։ Ինձ նայ։ Այո, դուված է։ Հասկացում եմ։ Պատկերացրեք, ինչ կնկատվի գուլպաների հոտը, երբ ընկնի գրասենյակում, կուտակված պարտկերի նյարդերը, օդում տարածվեն ջրածինը, շատանը, ածխածին գազը, ժողովուրդ, ճիշտ է։ Յոթերորդ հարց, 32,000 դրամ։ Նշվածներից որը հականիշ զույգ չէ։ Գրոհել, նահանջել, սարեցում, ջերմացում, զույգ, կենդ, էժան, անվճար։ Զույգ, կենդ, հականիշ զույգ է, գրոհել, նահանջել, հականիշ զույգ է, սարեցում, ջերմացում, հականիշ զույգ է, և այսպես, եթե բացառման սկզբունքով գանք, էժան, անվճար։ Էժան անվճար է։ Այո, անվճար վճարովի, էժան թանկ։ Ընդունում եմ, ճիշտ է։ Բուտ սուրմել է տարբերակ։ Մի կողմը բուտ, մյուս կողմը սուր։ Ութերորդ հարց, 64,000 դրամ։ Տարբերակներից երեքում մեկ տար փոխելուց կստացվի ճիշտ բառակապակցություն, որն է ճիշտ գրված։ Թեժ որակ, խաղաղ ուրան, յասամանի հորան, տեխնիկական խոպան։ Տարբերակներից երեքում մեկ տար փոխելուց կստացվի ճիշտ բառակապակցություն, որն է ճիշտ գրված։ Ուշադիր հարցին։ Թեժորակ չեմ կարծում։ Թեժորակ չես կարծում։ Խաղաղ ուրան անորակ կլիներ։ Խաղաղ ուրան չեմ կապում ոչինչ։ Յասամանի հորան։ Յասամանի հորան, չէ։ Տեխնիկական խոպան, եթե պն փոխենք տ-ով, կստացվի տեխնիկական խոտան։ Ինչը երևի ավելի ճիշտ է։ Տարբերակ։ Տարբերակ Դ, տեխնիկական հաստատ հաստատ։ Վերջնական հաստատ։ Ընդունված։ Ընդունված է, եթե կընդունեք։ Ընդունելի դեռ չի, 50-50 զանգընկերոջը, դահլիճի օգնության, օգնության հնարավորությունն ու հարցը փոխելու։ Երեք հատում սխալ։ Մի հատ էլ անցնենք, հա։ Անցնենք, տարբերակներից երեքում մեկ տար փոխելուց կստացվի ճիշտ բառակապակցություն, որն է ճիշտ գրված։ Թեժ, թեժ որակ, ինչպես դուք ասացիք, թեժ որակ էլ կարող եք ասել։ Խաղաղ ուրան, յասամանի հորան, տեխնիկական խոպան։ Խաղաղ ուրան։ Խաղաղ ուրան, հիշեցի Իրանի նախագահ Ամադի Նեժադին, որը ամբողջ աշխարհին համոզում է, որ իրենք ուրան ուզում են հարստացնել խաղաղ նպատակներով։ Խաղաղ նպատակներով, այո։ Իսկ մյուսներում որոնք էին, յասամանի հորանը օրինակ քննարկել։ Չեմ իմանում, յասամանի հորան չգիտեմ։ Չեմ էլ լսել, յասամանի ծառի տակ։ Յասամանի ծառի տակ, թեթևացնենք տարբերակը։ Իսկ թեժորակում ինչ արժե փոխել, որ ճիշտ բարակապակցի։ Թեժ երևի ան միացվեր, անորակ դառնար այդպես։ Թեժ անորակը որն է, եթե թեժը ոնց կարող անորակ ան լիներ, չէ, դեպքում չի ստաց։ Չի ստաց։ Խաղաղ ուրան, այո։ Խաղաղ ուրանը Բ, վերջնական է։ Այո։ Ընդունված է։ Թեժ կրակ։ Յասամանի հուրան կարող է լինել, հուրան այծերի հոտ, նաև հանքահոր, շախտը։ Տեխնիկական խոտանը ճիշտ է, և ճիշտ էլ խաղաղ ուրանը, այո։ Ուրա! Խաղաղ ուրանը ճիշտ տարբերակ է։ Իններորդ հարցը 125,000 դրամ է։ Ամենաարագաշարժ օձերից մեկը կոչվում է նետաոց, կայծակնաոց,
Sprinter Oz Japan Tatsuns. U gnum e. Sprinter Oz. Ozerov tarvats ek te tarvats e. Ճիշտ ասած. Իսկ վախենում եք նրանցից? Հանդիպել եմ երկու անգամ Oz. Ձեր դեմ այնպիսի Oz է հանդիպել ձեզ հիմա. Հաղորդումներ դիտել եմ Oz-երի մասին, ճիշտն ասած, ուղղակի ոչ հայերեն եւ այդպես չի տպավորվել էլի իմ մեջ։ Դե եթե չի տպավորվել, հիշեցնեմ, որ օգնության հնարավորություններ ունեք։ Կարող է դահլիճում մարդկանց մոտ է տպավորվել։ Ես առաջարկում եմ, որպեսզի դահլիճը մի քիչ աշխուժանա, եկեք դիմենք իրենց օգնության։ Եկեք, այ շատ ճիշտ է, Չարենց ավանցի Վահե Թեմուրյանը, որ դիմեց դահլիճին։ Եվ եղբորը, ով նստած է դահլիճում։ Ամենաարագաշարժ օձերից մեկը կոչվում է Նետա Oz, Կայցակնա Oz, Սպրինտեր Oz կամ Չեփընթաց Oz։ Կվիարկեք։ Եվ այսպիսով 9% Սպրինտեր Oz, 10% Չեփընթաց Oz է տեսել իր կյանքում, 40% Նետա Oz է տեսել, Կայցակնա Oz-ին 41%-ն են նկատել դահլիճում։ Փաստորեն Չեփընթաց Oz-ը գոյություն ունի։ Ճեպընթաց Oz ըստ դահլիճի գոյություն ունի 10%-ը տեղյակ է։ Լավ, 4-ն էլ շատ օգնեց դահլիճին, գոյություն ունի 1-ը, մնացած 3-ը ձեզ ասեմ, որ հնարավոր է երևակայության արդյունք է խմբագրի։ Եվ այսպիսով դե ես կբացառեմ Ճեպընթաց Oz-ը։ Ճեպընթաց Oz, այո, Ճեպընթաց ավտոբուս լսել եմ, Ճեպընթաց ավտոբուս, որ շարժվում է առանց կանգառի կոնկրետ վայրից մի վայր, ինձ ավելի մոտ է թվում Նետա Oz-ը։ Նետա Oz-ն է։ Տարբերակ, տարբերակ A, վերջնական E։ 50-50 կարող ենք անել կամ զանգել Oz-ոլոգին, ընկեր, եթե կա այդպիսի, կամ փոխենք այս Oz-երի հարցից մի կողմ, մենք գուցե վախում ենք Oz-ը, ֆոբիա ունենք։ Oz-ը ֆոբիայով չեմ տարապում, չէ։ Պետք է գայք ուլտրամուտ խաղայք, որ լիովին այդ վախերը չհասցրեցի։ Ափսոս։ Լավ, սերպենտոլոգներ կոչվում են Oz-երի մասնագետները։ Եկեք այս հարցը փոխենք, հա։ Եկեք փոխենք հարցը, հարգարժան համակարգիչ։ Բայց եթե վստահ չեք, այ չհասցրեցի, արդեն ձեր ասած համակարգիչն ընդունում է որպես օրենք։ Ինչ կպատասխանեիք։ Ես կպատասխանեի Սպրինտեր։ Սպրինտեր Oz, այո։ Դուք առաջին տարբերակում Նետա Oz ավելի վստահ էիք եւ պետք է լինեիք այդպեսին մինչեւ վերջ, ճիշտ է, Նետա Oz-ը։ Լավ, փոխված հարցը հիմա կհայտնվի էկրանին, ուշադրություն։ Որ բառում է արկա լատիներեն ժխտական մասնիկ։ No na, no nan, no net, nonsense։ Որ բառում է արկա լատիներեն ժխտական մասնիկ։ Nonsense, no nan, no net, no na։ Արևելագետները լատիներ են անցնում են համալսարանում ըստ ձեզ։ Չեն կանցել։ Չեն կանցել։ Բժիշկներն են անցնում լատիներեն, ֆոբիաների մացողները։ Այո։ Նաև հոգե վերլուծաբանները։ Ինչ լեզուներ եք ուսումնասիրել այդ տարիներին։ Ուսումնասիրել եմ պարսկերեն, ֆարսին, ֆարսին, ֆրանսերեն, ֆրանսերեն, և մի թեթևել հնդկերեն, որը հիմա չեմ հիշի։ Հնդկերեն չեք հիշի, ես այնքան էի ուզում հնդկերենը հիշեիք մի փոքր։ Հնդկական կինո սարքեինք այս խաղից։ Ահա, ուրախ կանցներ ավել։ Իհարկե։ Որ տարբերակն է ձեզ ցանոթ տրամաբանորեն։ Նոնա, նոնա, նոնետ, նոնսենս։ Ես արդեն գտել եմ, որովհետև լատիներենից մի քիչ կամ, ժխտական մասնիկներից հատկապես։ Նոնան աղջկա անուն է, շատ գեղեցիկ։ Նոնան, այո, ոչ միայն աղջկա անուն է, մի բան էլ կա, որ նշանակում է Նոնա։
Nonsense, որպես չլսված ինչ որ բան այդպես. Այսինքն ինչ որ բան շղթական կա մեջը։ Այո։ Երևի տարբերակ։ Իսկ այն մեր նոնան։ Մեր նոնայի իմ իմացած նոնայի մեջ շղթական բան չկա։ Իսկ նոնետ։ Ես կընտրեմ պատասխան D nonsense։ Վերջնական կընտրեք այն։ Այո։ Ընդունված է։ Նոնան քիմիական էլեմենտ է։ Նյութ։ Նոնան։ Նոնա ձևից երաժշտական լեզվով։ Նոնետ։ Նանո տեխնոլոգիաներն են ինից առաջացել։ Նոնսենս։ Տարբերակը ճիշտ է։ Տասներորդ հարց, 250 000 դրամ։ In maxima fortuna minima licenta, այսինքն մեծ ճակատագրի մեջ, ինչն է նվազագույնը։ Ծառապանքը, արտոնությունը, ազատությունը, խիզախությունը։ In maxima fortuna minima licenta, մեծ ճակատագրի մեջ ինչն է նվազագույնը։ Մեծ ճակատագիր երևի մաքսիմա ֆորտունա, նվազագույնը մինիմա լիցենտա։ Հիմա պետք է հասկանալ լիցենտա։ Եկեք հասկանանք միասին։ Տարապանք։ Տրամաբանություն է, լատիներենը չէ, մի կողմ թողենք, որպես միտ կարող ենք նայել։ Երևի լիբերտ ինչ որ տենց բան կլինի, որ լատիներենից կգա։ Խիզախությունը չեմ կարող ասել, իսկ արտոնությունը օրինակ հարկայինը լիցենզիա է տալի գործունեության համար։ Այսինքն արտոնություն են տալի ինչ որ գործողություն իրականացնելու համար։ Լատիներենը արի մի կողմ թողնենք, տրամաբանենք էլի միասին։ Մեծ ճակատագիր պատկերացնում ես։ Ինչպիսին այն քեզ համար։ Ինձ համար որ հիմա նստեմ պատմեմ, գիտես ինչքան կտևի ծրագիրդ։ Վահե Թեմուրյան։ Այո։ Մեծ ճակատագրի մեջ ինչն է նվազագույնը։ Տարապանքը, արտոնությունը, ազատությունը, թե խիզախությունը։ Մեծ ճակատագրի մեջ ինձ թվում է, որ ընդհակառակը շատ կլինի։ Ազատությունն էլ շատ կլինի, եթե մեծ ճակատագրի մասին է խոսքը, խիզախությունը նույնպես։ Ես ինչպես մտածում եմ, տարբերակ B։ Առած վերցնելու օգուտ չունի։ Լատիներենից այդպես արմատը որ վերցնենք լիցենզիա։ Թեմուրյան, վստահ ես։ Այո։ Ես ընտրում եմ տարբերակ B, արտոնություն։ Հաստատ վստահ ես։ Այո։ Ես հիշեցնեմ 50-50 զանգընկերոջը։ Կարող ես վերցնել։ Արտոնություն։ Տարբերակ B։ Եվ դա վերջնական։ Ու դա վերջնական է, ընդունված է։ In maxima fortuna minima licenta, բառը քեզ ծանոթ չէ, դու իզուր խորացար լատիներենի մեջ, ես էլ իզուր խորացա քեզ հետ միասին։ Ասացվածքն ասում է եղբայր, մեծ ճակատագրի մեջ ինչն է նվազագույնը։ Ես համամիտ եմ եղբորս։ Էլ մի սկսի։ Ճակատագրի արտոնությունը որն է, ճակատագիր fortuna, fortune։ Unfortunately, it's a wrong պատասխան։ Ազատություն եմ։ Սիրելի Վահե Թեմուրյան։ Մնացին կելի 8000-ով, ուրախ ես։ Շատ։ Եվ այսպիսով, սիրելի բարեկամներ, մենք ճանապարում ենք հիմա, ուրախ տրամադրությամբ ենք ճանապարում քեզ, 8000 դրամը, ափր, ծփր, չծախս։ Կաշխատեմ։
Եվ այսպիսով, բարեկամներ, հիմա մենք եւս մեկ fast finger ենք կատարում ձեզ հետ միասին։ Ուշադրություն, հարցը հետեւյալն է։ Դասավորեք տարբերակներն այնպես, որ առաջին վանկերով ստացվի կատամարան բառը։ Ուշադրություն, տարածք, կացին, անկար, Մարգարիտ։ Պետք էր դասավորել հետևյալ կերպ, որ ստացվեր կատամարան։ Կա կացին, տա կացք, մար գարիտ և անկար։ Տեսենք, ովքեր են շուտ կողնորոշվել։ Երկու հոգի և ամենա առաջինն էր Վան Աբրահամյանը։ Ես քեզ շնորհավորում եմ կատամարանով անցար առաջին ֆաստինգերի փորձությունը։ Պատրաստ ես։ Միանշանակ։ Երևանցին պատրաստ է դառնալու միլիոնատեր։ Գնացինք։ Վահան Աբրահամյան, մայրաքաղաք Երևան։ Վահանը եկել է իր հայրիկի հետ, ով նստած է դահլիճում հիմա։ Եվ ողջույնի իր խոսքը կասի մեզ, իր որդուն։ Ես ողջունում եմ շատ հեռուստաընկերությանը և տղայիս հաջողության մեջ։ Շնորհակալություն։ Ճիշտ են ասում, որ կրատքը սիստրա տալանտը։ Մենք սկսում ենք «Ով է ուզում դառնալ միլիոնատեր» հեռուստաշոուն Վահան Աբրահամյանի հետ Երևանից։ Կա 15 հարց, 2 անձեռնմխելի գումարով 8000 և 250000 դրամ։ Գոյություն ունի 3 օգնության հնարավորություն 50-50, զանգընկերոջը և դահլիճի օգնության հնարավորություն։ Վահան Աբրահամյան Երևանից։ Ինչով ես զբաղվում, ինչ ես անում։ Ավարտել եմ Հայաստանի պետական ագրարային համալսարանը, ես բայց ինչ եմ աշխատում։ Ինչի՞։ Չեմ ուզում։ Հայրիկ, ինչու՞ չի ուզում աշխատել ձեր որդին։ Ժամանակավոր է։ Ժամանակավոր է։ Այո։ Վահան պատրաստ, ես էլ պատրաստ եմ, որովհետև թրիչկի եմ քեզ հետ ինտելեկտուալ պատրաստվում։ Փորձենք։ Փորձեցինք։ Առաջին 5 հարցերը 500 դրամանոցից սկսում ենք։ Մեղուն բզզում է, ծզում է, վազվզում է, թե ծլվլում է։ Տարբերակա բզում է։ Տարբերակա բզում է։ Այո։ Երկու զյով է բզում հաստատ։ Ճիշտ է։ Երկրորդ հարց 1000 դրամ։ Այդ ծունկը բնության մեջ չի հանդիպում։ Շիկա սունկ, կոճղա սունկ, անձրևա սունկ, թե անձրևանոցա սունկ։ Պատասխանը անձրևանոցա սունկ։ Անձրևանոց ասունք, այդ սունքը բնության մեջ չի հանդիպում։ Երրորդ հարցը 2000 դրամ է։ Տղամարդու անձնանուն։ Արշալույս, արջալույս, վերջալույս, միջնալույս։ Պատասխանը արշալույս։ Վերջալույս Միլիջանյան է լինում, այո, արշալույս։ Ամենահայտնի դերասաններից մեկը։ Վերջալույս Միրիջանյան, Արուսը, գիտես։ Այո։ Չորրորդ հարցը 4000 դրամ է։ Որը թեթև ատլետիկայի մարզաձև չէ։ Տասնամարդ, հնգամարդ, հնգացատկ, եռացատկ։ Տասնամարդ, հնգամարդ, որը մարզաձև չէ։ Տասնամարդ, հնգամարդ, եռացատկ։ Եռացատկը մարզաձև է։ Եռացատկը մարզաձև է, հետո հնգացատկը մարզաձև է։ Հնգացատկը մարզաձև է, հաստատ։ Չէ, չէ, հնգամարդ, տասնամարդ, հնգացատկ, պատասխան գ։ Ինչի՞ որի է։ Պատասխան գ՝ հնգացատկ։ Հնգացատկ։ Այո։ Ընդունված է, ճիշտ է։ Մի խառնվի իրար։ Ջուր ուզում ես։ Դեռ ոչ։ Թեյ։ 5-րդ հարց 8000 դրամ։ Այդպիսի կոտորակ չկա։ 10-որդական
կանոնավոր, անկանոն, անկարգ։ Պատասխան դա անկարգ կոտորակ։ Անկարգ կոտորակ չկա։ Ինչի ես հիմա որ ընկնեմ կոտրվեմ, անկարգ կոտորակ կլինեմ։ Ճիշտ է, անկարգ կոտորակ չկա։ Մենք թեթևությամբ չէ, բայց որոշունչ քաշելով հասանք 5-րդ հարցին, անձեռմխելի 8000 դրամը կա հիմա։ Շատ սինխրոն քեզ միանում է նա ինչ։ Հարցը փոխելու օգնության հնարավորություն է։ Հայրիկ, գնահատեք մեր խաղը։ Ոնց անցանք։ Լավ։ Շատ լավ։ Ավելի թեթև։ Ավելի թեթև։ Մենք հանգիստ ենք, չէ՞։ Այո։ Հայրիկի, իհարկե, սուր աչքի ներքո, մենք շարունակում ենք խաղը։ Վահանանանի հետ։ 6-րդ հարց, 16,000 դրամ։ Սարսափազան, որ ասում եմ, դա իմն է։ Իսկ գոնգը մեզ ազդարարում է, որ մենք քեզ հետ կհանդիպենք հաջորդ խաղին։ Դեմ չես։ Իհարկե, ոչ։ Մայրաքաղաք Երևան, քո ներկայացուցիչը ուզում է դառնալ միլիոնատեր, իսկ դա նշանակում է, որ սիրելի հեռուստայտող Շանթի, դուք պետք է անպայման դիտեք այս խաղը և սպասեք Վահանի վերադարձին։ Կհանդիպենք։